Որտեղից է բխում, որտեղից է ծնվում այդ երաժշտությունը, ես միշտ զարմացել եմ, որ մարդիկ չեն լսել գլխի մեջ երաժշտություն, որովհետև անընդհատ ես կարող եմ ինչ-որ բան գլխիս մեջ ունենամ։ Ու միշտ մտածում եմ, որ բոլորի մոտ էլ տենց է, բայց պարզվում է, որ չէ։ Ինքը գժականը, ինքը հիմա է դարձել գժական, առաջ ես գրում էի երաժշտություն, որը շատ ռամկաների մեջ է, չի կարելի ոչ մի բան անել, մտածում էի, որ այս մի բանը եթե անեմ, ինչ կասեն մարդիկ, ինչ կմտածեն, ինքը գնաց եկավ, գնաց որ մի ժամանակ հետ եկավ, հիմա ես դա չունեմ, ես մտածելու համար ոչ մի բան չունեմ, ես գրում եմ դա ինձ համար, ես գրում եմ այն, ինչ ես ուզում եմ ասել, մեկ-մեկ ինքը կարա լինի նույնիսկ ոչ իմ երաժշտությունը, որ ես տեղադրում եմ ինչ-որ կոնցեպտի մեջ, դա կարա լինի կոլաժ, դա կարա լինի հին երաժշտություն տեղափոխված նոր հարթության մեջ, դա ամեն ինչը կախված է հոգեվիճակից, թե ինչ եմ ես ուզում ասեմ, իմ ասելիքից։ Միշտ բոլոր, եթե մենք նայենք պատմության մեջ, միշտ ցանկացած ժամանակահատվածում կային մարդիկ, ովքեր դեմ էին ինչ-որ մի բանի, իրանք ջարդում էին ինչ-որ մի բան։ Ու չգիտեմ, նույն օրինակը բերեմ 13 թվի մայիսի 26-ին, երբ տեղի ունեցավ Շանզելիզե թատրոնում Ստրավինսկու The Rite of Spring, Գարուն Սրբազան բալետը, մարդիկ վեր կացան ու գնացին։ Մարդիկ չհասկացան, դա ինչ է եղավ, որտեղ մարդիկ սովորեին ինչ-որ ռուսական կլասիկ բալետը, իրանք ներկայացրեցին լրիվ ուրիշ ինչը հեղափոխություն արեց ռուսական երաժշտության մեջ 20-րդ դարում։ Այսինքն միշտ ժամանակահատվածներում կան մարդիկ, ովքեր ինչ-որ մեսեջներ են տալիս, որ դեմ են, ուրիշ ձև են մտածում, չէ, ասի մոդեռն են մտածում, իրանք ուրիշ են մտածում, ուրիշ ձև։ Որտեվ մոդեռնը մենք լիքը բան ենք հասկանում մոդեռն ասելով։ Մարդով խմում է, մոդեռն խմում է, բաժակը սենց կամ սենց։ Դա էլ է մոդեռն, բայց նոր ու արժեքավոր նոր ձևով մտածելով, իրանք փոխում էին երաժշտության ժամանակահատվածը։ Я не вижу цифр из-за микрофона.
Все. Спасибо всем.